Իրականություն այն է, որ տարիներ շարունակ մեծ զողողությունների գնով ձեռք բերված պետական անվտանգությունը դիվանագիտական, պաշտպանական եւ ոչ պակաս կարեւոր թվային սուվերենությունը խարխլված են։ Իրականությունն այն է, որ մեր երկիրը բանակցային սեղանի մասնակցում է լոկ տնտեսական ու իրավական միավորի սուբյեկտայնությամբ, այնինչ մենք ազգային ինքնությամբ պետություն ենք։ Կարող ենք հարուստական տարբեր հնարքներով բթացնել մարդկանց զգոնությունը, կերակրել առասպելական ստերով ու պահել այսպես կոչված թվային մատրիցայի մեջ, որտեղ մածուն ու սև է, իսկ քաղաքական առաջնորդը բանակցային հաղթանակները տոնում զուտ մի խետ հայացքով։ Բայց այս ամենը չի կարող երկար տևել, չի կարելի մարդկանց հիմարի տեղ դնել, չի կարելի ծանր կայացության մեջ հայտնված հուսալքված մարդկանց վահան դարձնել, պաշտպանվելու ցանկացած ռացիոնալ խոսքից ու ողջամտությունից։ Իրականությունն այն է, որ համազգային այս աղետի արդյունքում մեր երկրում փորձում են օրակարգից հեռացնել մարդու արժանապատվությունը։ Ո՞վ է մարդը առանց արժանապատվության։ Ուզում եմ հիշեցնել, որ